Այսօր կարող էին նախապատրաստել, չորեքշաբթի օրը եղբայր քույրերի հետ զրուցեցինք տարբեր Աստոխոսկի շուրջ, տարբեր հարցերի շուրջ, և ես խոստացա, որ այսօր մահացու մեղքերից կխոսենք, և ես նախապատրաստել էի այդ քարոզը, թուղթը դրել էի գրպանս, եկա հասա ստեղ, մեքենայից իջա, տեսա այդ թուղթը չկա։ Ման եկանք մեքենայի մեջ, զանգեցինք տուն, որ տանը գտնեն, փողոցում գտնեն, վերջը չգտնվեց։ Բայց ես ձեզ խոստանում եմ, որ այդ իրենց վերականգնելու բան է, էլի, հիշողությունով չեմ ուզում քարոզել, հիշողությունով մտքերը հիշում եմ, բայց այդ տեղերը չեմ հիշում, որտեղ որ Աստծո խոսքից կարդայինք։ Դրա համար էլ ես ձեզ խոստանում եմ, մեկ ուրիշ օր մահացու մեղքերի մասին քարոզեմ, էլի կգտնեմ, ոչ թե թուղթը կգտնեմ, այլ այն հատվածները, որից որ ես բան էի արել, կգտնեմ, կգրեմ, և ուրեմն քարոզենք, բայց այսօր կարդանք հայտնության գրքից, որ ես վերջերս կարդում էի, և այնպես Աստված սրտիս հետ որոշ բաներ խոսեց, կուզեմ միասին ուրեմն այս բանը սերտենք։ Չգիտեմ կհասցնենք թե չէ, բայց ինչ որ ուզում եմ ասել, բայց կաշխատենք այսպես բոլոր այս հատվածները, որի մասին խոսում ենք, կարդանք և մի տեսանկյունից նայենք։ Սրանք այդ հայտնի բանն է, Հովհաննես Ավետարանչի նամակներն է 7 եկեղեցիներին, Ասիայի 7 եկեղեցիներին։ Մենք բոլորս շատ լավ գիտենք այս հատվածները, բայց ես ուզում եմ մի ուրիշ տեսանկյունից նայենք, որպեսզի տեսնենք ամեն եկեղեցու պատգամի մեջ Քրիստոսը ինչպիսի դիրք է գրավում։ Ուրեմն կարդանք երկրորդ գլխից հայտնության, «Փառքորը որդու Սուրբ Հոգուն, ամեն»։ Եփեսոսում գտնվող եկեղեցու հրեշտակին գրիր, այսպես է ասում նա, որ իր աջ ձեռքում 7 աստղերն է պահում և շրջում է 7 ոսկե աշտանակների միջև։ Գիտեմ քո գործերը և քո աշխատությունը և քո համբերությունը, որ չարերին չես կարող տանել, և փորձել ես նրանց, ովքեր ասում են, թե իրենք առաքյալ են, բայց չեն, և գտել ես, որ ստախոս են, և համբերել ես, նեղություններ ես կրել, և իմ անվան համար աշխատել ու չես թուլացել։ Սակայն քո դեմ մի բան ունեմ, քո առաջին սերը թողեցիր, ուրեմն հիշիր, թե որտեղից ընկար, և ապաշխարիր, և վերադարձիր քո սկզբնական գործերին, եթե ոչ, շուտով ես կգամ քեզ մոտ, ու քո աշտանակը կվերցնեմ իր տեղից, եթե չապաշխարես։ Բայց սա դու ունես, որ ատում ես Նիկողայոսների գործերը, որոնց ես էլ եմ ատում։ Նա, ով ականջունի, թող լսի, թե հոգին եկեղեցիներին ինչ է ասում։ Նա, ով հաղթի, դրան թույլ կտամ ուտել կենասցավից, որ Աստծո դրախտի մեջտեղում է։ Որպեսի հասկանանք ինչի մասին է խոսքը, նախ այս երկրորդ գլխից մի քիչ վերև, առաջի գլխի 20-րդ հատված, 20-րդ տունը կարդանք, և ավելի պարզ կլինի։ 7 աստղերի խորհուրդը, որ իմ աջ ձեռքում տեսնում ես, և 7 ոսկեղեն աշտանակները, 7 աստղերը 7 եկեղեցիների հրեշտակներն են, իսկ 7 աշտանակները, որ դու տեսնում ես, 7 եկեղեցիներն են։ Այսինքն Հիսուս Քրիստոսը ուզում է ասի, որ ես Աստծո եկեղեցին, կամ ստեղ կոնկրետ է 7 եկեղեցիները և ամբողջ աշխարհի եկեղեցին, ինքը իրա ձեռքի մեջ է պահում։ Ասում է, ես պիտի կառուցեմ իմ եկեղեցին։ Եկեղեցին Քրիստոսին դա։ Եվ ինչ որ կատարվում է եկեղեցում, Քրիստոսի հսկողության տակ է։ Եվ Քրիստոսի եկեղեցի, որպես Քրիստոսը հորդորում է 7 եկեղեցիներին, կամ աշխարհի ամբողջ եկեղեցին, որտեղ 7-ը դա կատարելության, ամբողջականության խորհուրդն է։ Այս 7 եկեղեցի 7 թիվը 7 եկեղեցիներին է գրում, բայց վերաբերվում է նաև ամբողջ աշխարհի եկեղեցիներին, անցյալ, ներկա և ապագա եկեղեցիներին։ Այստեղ ես ուզում եմ այս հատվածները, որ կարդացինք, կարդանք հենց այս կոնտեքստում, թե Քրիստոսը ինչպիսի, այսպես ասած, ինչպիսի տոնով է ասում, ինչպիսի ձևով է այս բանը ներկայացնում։
որտեղ էս ընթերցումները շատ խորն են եւ մենք շատ ենք կարծածել եւ խոսել, բայց հիմա այս տեսանկյունից կնայեն։ Այսպես է ասում նա, որ իրաց ձեռքում 7 աստղերն է պահում եւ շրջում է 7 ոսկե աշտանակների միջեւ, այսինքն Քրիստոսի ներկայությունը միշտ եկեղեցու մեջ է։ Այս տեսանկյունը մենք նայենք այս բանը պատգամների մեջ, կոնկրետ այս հատվածում Քրիստոսի ներկայությունը միշտ իր եկեղեցու մեջ է եւ ամեն բան ինքը իր ձեռքի մեջ է պահում, ամեն ինչ ինքը վերահսկում է։ Գիտեմ քո գործերը, Աստված եկեղեցու մեջ է շրջում, գիտի մեր գործերը, գիտեմ քո համբերությունը, որ չարերին չես կարողանում տանել եւ փորձել ես նրանց, ովքեր ասում են, թե իրենք առաքյալ են, բայց չեն, այսինքն բայց առաքյալ չեն, ստախոսներ են, եւ գտել ես, որ ստախոս են, եւ համբերել ես, նեղություններ ես գրել իմ անվան համար աշխատել եւ չես թուլացել։ Տեսեք, իշքան լավ բաներ ասում այս Եփեսոսի եկեղեցուն։ Սակայն քո դեմ մի բան ունեմ, քո առաջին սերը թողեցիր։ Մի բան ունեմ քո դեմ, ասում է Տեր Հիսուս Քրիստոսը, քո առաջին սերը թողեցիր։ Ուրեմն հիշիր, թե որտեղից ընկար եւ ապաշխարիր։ Ինչպես պատահեց, որ այս եկեղեցին, որ այսպեսի իմաստուն եկեղեցի էր, քննում էր, ստախոս առաքյալներին գտել էր, չարչարվել էր Քրիստոսի համար, նեղություններ էր գրել, համբերությունով իր հավատի կյանքը ուրեմն ապրել էր, ինչպես էր եղել, որ ասումա ընկել էր, այս պետքա գտնվի այս կետը, որտեղից որ ընկել էր եւ ապաշխարիր, որովհետեւ փաստորեն առաջի սերը թողել էր, ոնց էր եղել, որ թողել էր, ընկել էր հավատի կյանքում, եւ հիշիր, թե որտեղից ընկար եւ ապաշխարիր եւ վերադարձիր քո սկզբնական գործերին։ Ամեն մեկս, որպես եկեղեցի, որպես անհատ, որպես համայնք, եթե տեսնում ենք մի բան, Քրիստոսը մեզ մի բան ասում, մեր դեմ մի բան ունի, մենք պետքա գտնենք, որտեղից ընկանք, որպեսի ապաշխարենք, ապաշխարել, այսինքն վերականգնենք այդ տեղը, որտեղից մենք ընկերենք, որպեսի այդ, գիտեք, մարդը գնում է այսպես, ճանապարհը այսպես գնում է, պետքա գնա այստեղ, այստեղ ընկնում է, ինքը եւ շեղվում է, թե վերադառնա այս կետը, որպեսի այդ ճանապարհը, ճշմարիտ ճանապարհը շարունակի։ Ինչ էր անում այս եկեղեցին։ Վերադարձիր քո սկզբնական գործերին։ Հիմա կարծենք սա գործերը։ Գիտեմ քո գործերը, քո աշխատությունը, քո համբերությունը, չարերին չես կարողանում տանել, փորձել ես նրանց, ովքեր սուտ առաքյալները, համբերություններ, նեղություններ ես գրել իմ անվան համար, աշխատել ես, չես թուլացել։ Սա է սկզբնական գործերը, բայց ստեղ հարցերն ա, որ այս գործերը շարունակվում էր, բայց շարունակվում էր առանց սիրո։ Այ պետք է վերականգնվեր այդ սկզբնական գործերը, նույն գործերը պետքա կատարեր, բայց սիրով պետքա կատարեր։ Շատ հաճախ մեր քրիստոնեական կյանքը վերափոխվում է այսպես պարտականությունների, սովորությունների, մենք սովոր ենք կիրակի օրը եկեղեցի գնալ, սովոր ենք այդ պատարակին, սովոր ենք քարոզի գալ, արդեն իրարել ենք սովորել եւ այսպես կարծես այսպես դառնում է սովորություն, բան եւ մենք մոռանում ենք մեր առաջվա սերը, ինչ նվիրումով ենք նվիրվել եւ այդ գործերը շատ հաճախ մենք գործեր ենք անում Քրիստոսի համար, բան, բայց առաջվա սերը թողել ենք, մենք սիրով չենք անում այս բաները, որպես պարտականություն ենք անում, տրտընջալով ենք անում եւ այլ եւ այլ։ Քրիստոսը ասում է, որ սա վատ տեղ է դառնելու, ձեզ զգուշացնում եմ, քո ամեն բան լավ է քո մոտ, բայց քո առաջվա սերը թողեցիր եւ պետքա վերականգնվես, պետքա ապաշխարես, որպեսի ես բանը ուրեմն նորից լինի։ Եվ այսպես է ասում նա, որ իրաց ձեռքում 7 աստղերն է պահում եւ շրջում է ոսկե 7 աշտանակների միջև։ Հիսուսը մեր մեջ է, Հիսուսը ամեն բան գիտի եւ այստեղ վերջում ասում է, նա ով ականջունի, թող լսի, թե հոգին ինչ է ասում եկեղեցիներին, հա՞, նա ով ականջունի, թող լսի, թե հոգին եկեղեցիներին ինչ է ասում, նա ով հաղթի, նրան թույլ կտամ ուտել կենաց ծառից, որ Աստծո դրախտի մեջտեղում է։ Ուրեմն Քրիստոսը պահում է իր ձեռքի մեջ ոչ միայն եկեղեցին, ոչ միայն ինքը եկեղեցու ամեն ինչից տեղյակա, այլև Քրիստոսի ձեռքի մեջ է գտնում հավիտենական կյանքը, դրախտը։ Եվ եթե մենք լսենք եւ հոգուն հնազանդվենք Աստծո հոգուն, եթե մենք լսելու ականջ ունենանք եւ կատարենք Աստծո խոսքը, Քրիստոսը մեզ խոստանում է, որ մենք կհաղթենք եւ նա թույլ կտա մեզ մտնել դրախտ եւ ուտել այդ կյանքի ծառից, կյանքի ծառը հենց ինքն է
Քրիստոսն է։ Մենք այսինքն կմիավորվենք Քրիստոսի հետ եւ Քրիստոսի հետ կվայելենք հավիտենականությունը։ Երկրորդ եկեղեցին Զմյուռնային եւ Զմյուռնային գտնվող եկեղեցի օրեշտակին գրել, այսպես է ասում առաջինը եւ վերջինը, որ մեռած էր եւ ապրում է։ Գիտեմ քո գործերը, նեղությունը եւ աղքատությունը, բայց դու հարուստ ես եւ քո եւ նրանց հայախոսությունները, ովքեր ասում են, թե հրեայեն, բայց չեն այս սատանայի մի ժողով։ Մի վախեն այն ամենից, ինչ պիտի կրես։ Ահա բանսարքում ձեզանից մի քանիսին բանտ են ետելու, որպեսզի փորձվեք, եւ 10 օր նեղություն եք կրելու, մինչեւ մա հավատարիմ եղիր եւ ես քեզ կտամ կենասպսակը։ Նա ով ականջունի, թող լսի, թե հոգին ինչ ասում եկեղեցիներին։ Նա ով հաղթանակի, երկրորդ մահից չի վնասվելու։ Այս մեկ եկեղեցուն Զմյուռնայի եկեղեցուն, հիմա Թուրքիայի Իզմիր քաղաքն է, Զմյուռնան։ Ուրեմն Զմյուռնայի եկեղեցուն այսպեսի բան էր ասում Քրիստոսը. «Ես եմ առաջինը եւ վերջինը, որ մեռած էր, բայց հիմա ապրում է»։ Ինչա նշանակում «Ես եմ առաջինը եւ վերջինը»։ Հինուխտում այս նույն բանը ասում է Եհովա Աստվածը, Յահվե Աստվածը. «Ես եմ առաջինը եւ վերջինը»։ Նույն բանը կրկնում է Քրիստոսը, այսինքն ես ձեր իմացած Աստվածն եմ, որտեղ այստեղ հետո պիտի հրեաների մասին խոսի, ասում է իրանք ասում են հրեային, բայց հրեա չեն, որտեղ եթե հրեա լինեին, այդ Աստծուն, որ իրանք պաշտում էին, հինուխտի Աստծուն, նույնպես պետք է Քրիստոսին պաշտին, նույն Աստվածն է, ալֆան օմեգան, առաջինը եւ վերջինը։ Սրանք կարծես թե պաշտում են Աստծուն, բայց Քրիստոսին մերժում են, ուրեմն հրեա չեն։ Այն հոգին, որ հինուխտի մեջ է, իրանց մեջ չկա, որը նորուխտի մեջ Քրիստոսը ասում է «Ես եմ առաջինը եւ վերջինը»։ Սա այսպես հրեաների հետ կապված, բայց երկրորդ մեր հետ կապված, առաջինը եւ վերջինը։ Քրիստոսը գիտի մեր սկիզբը, գիտի մեր ավարտը։ Քրիստոսը գիտի աշխարհի սկիզբը, աշխարհի վերջը։ Քրիստոս ամեն բան իր մեջ այսպես պարփակվում է, իր միջոցով է կատարվում։ Քրիստոսը ամեն ինչն է, ամեն ինչի մեջ։ Եվ մենք, որ ինչ որ բան հիշում ենք մեր անցյալից, ինչ որ բան գիտենք մեր անցյալից, մենք հաստատ չգիտենք մեր ապագան, կամ շատ քիչ բան գիտենք մեր ապագան, բայց Քրիստոսը ամեն ինչ գիտի, եւ մենք շատ խելացի կլինենք, եթե ուրեմն նվիրվենք Քրիստոսին, այն մեկին, որը ամեն բան գիտի։ Քրիստոսը գիտի մեր անցյալը, գիտի մեր ծնողներին, գիտի մեր պապերին, մեր պապերի ծնողներին եւ այլն, այսպես մինչեւ Ադամը, ինքը գիտի ինչպես եղավ, որը ասենք ամեն մեկս այստեղ ենք, չէ՞։ Մենք ամեն մեկս ծնողներ ունենք, մեր ամեն ծնող իր ծնողներ ունի, չէ՞։ Այդ ամեն մեկի ծնողները իր ծնողներ ունեն, այսինքն այս գիծը գենետիկական Ադամից մինչև այսօր, որ դու ստե նստած ես, ես տեղ կանգնած եմ, Քրիստոսը գիտեր, մինչև աշխարհի ստեղծումը գիտեր։ Այսպես բաներ են կատարվել այս աշխարհի մեջ, իմպերիաներ են առաջացել, վերացել, չէ՞, ազգեր են առաջ եկել, վերացել, չգիտեմ, պատերազմներ են եղել, ոմանք մեռել են, ոմանք կենդանի են մնացել, չէ՞, մենք այսպես այս նեղությունները անցած ազգ ենք, ցեղասպանություն տեսած ազգ ենք, այդ ցեղասպանության ժամանակ ոմանք մեռել են, ցերունդները չկան, ոմանք մնացել են, հանդիպել են իրար, մենք ենք ծնվել, այս ամբողջ գենետիկան, այսպես ասած, Աստված գիտի, եւ ինքը թույլ է տվել, որ մենք այսօր ստեն նստած լինենք, չէ՞, Աստված գիտեր, մենք ծնվել ենք, եկել ենք այսօր, եւ ինքը գիտի մեր ապագան, մեր սերունդներին գիտի, ամեն բան գիտի։ Աստված շատ հաճախ մենք ասում ենք, ինչի՞ էս ինչ վատ մարդուն չի սպանում, ինքը վատ մարդ է, որտեղ Աստված գիտի, որ այդ մարդ վատ մարդը, մենք չգիտենք, երկու տարի հետո ապաշխարելու է դառնասուր, մենք տեսնում ենք այսօր այդ վատ մարդուն, կամ Աստված գիտի ինքը չի ապաշխարելու, բայց իր թոռը լինելու է, ասենք Գրիգոր Լուսավորիչը, կամ Գրիգոր Լուսավորչի հայրը, գիտեք, չէ՞, շատ վատ մարդ էր, երեք Գրիգոր Լուսավորչի թոռների բաների սրբերի օրներ մեր եկեղեցին նշում էր։ Գրիգոր Լուսավորիչի հայրը դավաճան, արքային թույնող, կեղտոտ մարդ էր, չէ՞, որ սպաներ մինչև այդ, մինչև Գրիգոր Լուսավորիչ ունենալը։ Սաղ կուրախանայինք, ասեն ես կեղտոտը մեռավ, մեր արքային չթունավորեց։ Մարդկային իմաստով, այո, այդպես է, բայց Աստված գիտեր, որ Գրիգորն է ծնվելու, որ ինքը դառնալու Հայաստանի Լուսավորիչը, Հայաստանի Քրիստ, Աստված էդի գիտեր, չէ՞, դրա համար թույլ տվեց, այդ կեղտոտ մարդը ապրեց, իր արածն արեց եւ այլն, չէ՞, թունավորեց արքային, վատ բաներ արեց, լավ բան չարեց իհարկե, բայց Աստված ուրիշ բաներ գիտեր, որ մենք չգիտեինք, որտեղ ինքը ալֆան եւ օմեգան է, սկիզբը եւ վերջը։ Եվ այսպես շատ հաճախ կարող է դու ապրում ես եւ Աստված քեզ հեշտ չի հավանում, բայց քեզ կյանք է տալիս քո սերունդների պատճառով, գիտի ասենք, որ քո թոռը լինելու է ինչ-որ սուր, բայց դու այդքան արժեք չունես Աստծո համար,
Միգուցե էլի, երանթե բոլորը արժեք ունենք իհարկե Աստծո համար։ Բայց մյուս կողմից էլ կարող է հակառակն է։ Մենք այսօր կանք, որովհետև Գրիգոր Լուսավորիչ ենք ունեցել, Սահակ Բարթև ենք ունեցել, չէ՞։ Մեսրոպ Մաշտոց ենք ունեցել, իրանց կարծեմ միգուցե մենք այսօր կանք։ Մենք չգիտենք, բայց հաստատ Աստված ամեն բան գիտի։ Եվ ասում է, որ ես Ալֆան և Օմեգան եմ, և ամեն բան գիտեմ։ Ես եմ առաջինը և վերջինը, որ մեռած է և ապրում է։ Այո, Քրիստոսը գիտենք, որ մահացավ, բայց ինքը միշտ հավիտյանս հավիտենից կենդանի է։ Գիտենք քո գործերը, նեղությունը, աղքատությունը։ Մենք ասում ենք, Աստծո ջան, չես տենում, ես ինչ վիճակային մոտ, հացի փող չունեմ, չես տենում, ես ինչ նեղություններ, ես ինչ հիվանդություններ։ Քրիստոսը պատասխանում է քեզ, գիտեմ քո գործերը, գիտեմ քո նեղությունը, գիտեմ քո աղքատությունը, բայց դու հարուստ ես։ Մենք շատ հաճախ ուրիշ ձևով ենք մեկնաբանում մեր կյանքը, Աստված լրի ուրիշ ձևով է։ Ես մտածում եմ, ես հիվանդ եմ, բայց Աստված տեսնում է, որ ես առողջ չեմ։ Ես մտածում եմ, որ ես աղքատ եմ, Աստված տեսնում է, որ ես հարուստ եմ։ Մենք պետք է կարողանանք Աստծո տեսանկյունով նայել, ինչի Աստված այս բանը ցույց տվել, ինչ նպատակ ունի։ Եվ եթե հասկանանք, դրի ուրիշ ձևով մեր կյանքը ուրեմն կապրենք։ Սրանք ասում են հրեային, բայց հրեա չեն, այլ սատանայի ժողով։ Տեսեք, հրեաները իրանք իրանց կարծում են հրեային մինչև այսօր, մտածում են իրանք Աստծո ժողովուրդ են, Աստծո ընտրյալ ժողովուրդն են, բայց Աստված նաև ասում է սատանայի ժողով է։ Տեսեք ինչ հետաքրքիր տարբերություն կա տեսանկյունների։ Մի վախենա այն ամենից, ինչ պիտի գա, ինչ պիտի կրես։ Մարդիկ վախեցած են, միշտ են վախեցած եղել, հիմա ամենաշատ վախեցածն են։ Մարդիկ նայում են այս աշխարհի այս իրադարձությունը, ասում են՝ վաղը ինչ կլինի, բա որ պատերազմ լինի, բա որ էսը նեն կլինի, այն ասում են՝ մի վախեցիր։ Նույնիսկ մի քանի բան ասում, ինչ է կատարվելու։ Բանսարկուն ձեզանից ոմանց բան տնետելու, որպեսի փորձվեք, 10 օր նեղություն եք կրելու, ինչ աշխատում 10 օր, 10 էլ սա կատարելության թիվը, այսինքն այնքան իշխան, որ ձեզ պետք է, կատարյալ ձևով, մեր նեղությունը, մեր դժվարությունը Աստված այնքան է թողում, որ մեր համար դա կատարյալ օգուտ տա։ Եթե մենք ոսկերիչը ենթադրենք, լավ ոսկերիչը, որ գիտի իշկան պահի ոսկին բանի մեջ չէ, քուրի մեջ պահումա, այնքան նարեք դու ոսկերիչ ես, չէ՞, մոտավորապես, որ շատ պահում ես, հալվում գնում ա, չէ՞, որ քիչ ես պահում, չի մաքրվում, չէ՞, պահում ես այնքան, իշկան, որ պետք ա, իշկան, որ պետք ա, այդ կատարելություն։ Աստված ամեն ոսկերիչից, ամեն կամ այդ կավ են սարկում, դնում են, թրծում են, չէ՞, եւ այլն, Աստված գիտի ես ամեն ինչը, ավելի լավ, քան ստե մարդիկ։ Եթե մենք վստահում ենք լավ բժշկին, լավ ոսկերիչին, լավ կավագործին եւ այլն, մենք ուրեմն պետք է վստահենք Աստծուն, Աստված մեզ նեղության, դժվարության բան է տալիս, դասա 10 օր է տևելու, կատարյալ ձևով է տևելու մեզ համար, որպեսզի մեր օգուտը լինի, ամեն մեղք, ամեն ախտեղություն մեր մեջից պետք է վերանա։ Մինչև մահ հավատարիմ եղիր, հնարավոր է մեր դժվարությունը մինչև մահ լինի, հնարավոր է, այնպես մարդիկ էլ կլինեն, որոնց մինչև մահ պետք, մինչև մահվան օրը։ Օրինակ աղքատ Ղազարոսը հիշում եք, չէ՞, տառապես, չարչարվեց մինչև իր մահվան օրը, հոբը ինչ-որ ժամանակ չարչարվեց տառապես, հետո բան եղավ, Աստված գիտի բոլորիս, ուրեմն մինչև մահ հավատարիմ եղիր, եւ ես քեզ կտամ կենաց պսակը, կյանքի պսակը, Աստված մեզ համար մեծ օրհնություն է պատրաստել, պսակ է պատրաստել, որ մեզ բոլորիս պիտի տա։ Նաով ականջունի թող լսի, թե հոգին ինչ է ասում եկեղեցին, եկեղեցիներին, նաով հաղթանակի երկրորդ մահից չի վնասվելու, նաով հաղթանակի երկրորդ մահից չի վնասվելու։ Երկրորդ մահը կա եւ առաջի մահը կա, ով որ առաջի մահից անցած անգամ Տեր Հայրը լավ ասեց այս բանը, չէ՞, երկու մահ, երկու ծնունդ կա, երկու մահ կա եւ այլն, ես շատ սիրում բացատրեց այս մասը, չեմ ուզում կրկնվեմ, ուղղակի ուզում եմ ասեմ, որ հիշենք, որ երկրորդ մահն էլ կա, դժողքը, սատանան, բանը, բոլորը պետք է կսվեն ուրեմն կրակի լիճը, եւ սա է երկրորդ մահը, ասում է ուրեմն Աստծո խոսքը, մենք ուրեմն երկրորդ մահից, եւ սա էլ Աստված գիտի, սա էլ վերջի մասը, Ալֆան եւ Օմեգան, եւ Աստված որպես Ալֆա եւ Օմեգա ասում է, որ դուք համբերեք, ես գիտեմ դրանց վերջը, ես գիտեմ ձեր վերջը, լավ է լինելու, մի խոսքով, ովքեր որ համբերեն, դիմանան, լսեն ինչ ասում հոգին, պիտի հաղթանակեն, եւ երկրորդ մահը արդեն չի վնասելու նրանց, հաղթանակած եկեղեցու։
Գրիր Պերգամոնում գտնվող եկեղեցու հրեշտակին, այսպես է ասում նա, որ սրած երկսարի սուր ունի։ Գիտեմ քո գործերը, թե որտեղ ես բնակվում, այսինքն այնտեղ, որտեղ Սատանայի աթոռն է, եւ ամուր պահում ես իմ անունը, եւ չուրացար իմ հավատը, նույնիսկ այն օրերին, երբ իմ Անտիպաս հավատարիմ վկան սպանվեց ձեր մեջ, որտեղ Սատանան է բնակվում։ Բայց քո դեմ որոշ բան ունեմ, որ այստեղ դու Բաղայիմի վարդապետության հետևողներ ունես, որ Բաղակին սովորեցրեց Իսրայելի որդիների առջև գայթակղություն դնել, որպեսզի նրանք կուրքերին զոհարած բաներ ուտեն և բորնականան։ Նույնպես դու Նիկողոսյան վարդապետության հետևողներ ունես, որ ես ատում եմ։ Ուստի ապաշխարիր, եթե ոչ շուտով կգամ քեզ մոտ և իմ բերանի սրով կպատերազմեմ նրանց դեմ։ Նաև ականջունի թող լսի, թե հոգին ինչ է ասում եկեղեցիներին, ով հաղթի նրան պահված մահանայից ուտել եմ տալու ու ճերմակ մի քար եմ տալու նրան, և այդ քարի վրա գրված է լինելու մի նոր անուն, որ ոչ մեկը չգիտի, բացի նրանից, ով ընդունում է այն։ Այսպես է ասում նա, որ սրած երկսարի սուր ունի։ Եվ այստեղ, որ կարդում ենք Հովհաննեսի այս հայտնությունը, տեսնենք, որ այդ սուրը, երկսարի սրած սուրը, դուրս էր գալի Քրիստոսի բերանից, որը խորհրդանշում էր Աստծո խոսքը։ Փողոս առաքյալ ասում էր Աստծո խոսքը երկսարի սուրը, չէ՞։ Եվ Աստծո խոսքը, որ դուրս էր գալի Քրիստոսի բերանից, ահա Պերգամոնում եղած եկեղեցուն այսպես է ասում. «Դու քո մեջ ունես Սատանայի աթոռը»։ Պերգամոնում Սատանայի այսպես բան կար, դամբարանի նման բան կար, որտեղ պաշտում էին Սատանային, էլի։ Այդ դամբարանը հիմա Լենինի դամբարանն է, ճիշտ կոպիանն է։ Այդ նույն կոպիան, ոնց որ Պերգամոնում եղել է, նույն բանով չերչվում սայրեն։ Նույն գծագրերով, ուրեմն սարքել են Լենինի դամբարանը Սատանային մեջ, էլի։ Սովետը Սատանա էր պաշտում, մենք էլ խաբար չենք, հա։ Բայց իրանք խաբար էին, ովքեր այդ բաները անում էին։ Այո, ուրեմն այդ Պերգամոնի դամբարանը, աթոռը, ձողասեղանը ճիշտ է, հիմիկա Լենինի դամբարանի նման այդպեսի մի հատ կառույց է, ճիշտ նույնը։ Կոպի փաստ են արել բոլշևիկները միամիտ։ Եվ այդպես, ուրեմն այդպեսի մի բան կար, և այդտեղ Սատանային էին պաշտում, բայց չնայած Սատանային էին պաշտում, այդտեղ Աստված իրա եկեղեցին ուներ, ինչպես Սովետում իրա եկեղեցին ուներ, ինչպես Հյուսիսային Կորեայում իրա եկեղեցին ուներ, ինչպես Չինաստանում, կապ չունի։ Աստծո խոսքը այնպիսի մի հատ խոսք է, որ սատանայական բոլոր այս գաղափարները, ծրագրերը, բաները քանդուք հարաբերական, երկսարի սուրը, դու սա գալիս եւ հարվածում ա եւ մեր մեջի, մեր սրտի ամեն ախտեղություն, ամեն չարբան այսպես կտրում մի կողմ ա գցում, չէ՞։ Եվ Աստծո խոսքը, Աստծո սուրը, ասում ա, Սատանայի աթոռն ա քո մեջ, բայց դու ամուր ես պահում իմ անունը, չուրացար իմ հավատը, նույնիսկ այն օրերին, երբ իմ Անտիպաս հավատարիմ վկան սպանվեց ձեր մեջ, որտեղ Սատանան է բնակվում։ Այսինքն Սատանան իր ներգործությունն էր անում և սպանում էին սրբերին, քրիստոնյա սրբերին, բայց քրիստոնեական եկեղեցին, Պերգամոնի մեջ եղող եկեղեցին, Սատանայի հետ ներկայության մեջ եղող եկեղեցին պահում էր Քրիստոսի խոսքը և չէր վերանում Քրիստոսին։ Բայց այստեղ մի տկարություն էր այս եկեղեցին, որը կապված է նորից Աստծո խոսքի հետ, Աստծո խոսքը լավ չգիտեին, այս Նիկողայոսյանները, այն ուրիշ աղանդավորականները բաներ էին խոսել, այդ կոնկրետ Նիկողայոսյանները ես կարդացել եմ բանը, ովքեր էին, սրանք մի աղանդավոր էին, որոնք սեռական ազատություն էին տալիս եկեղեցուն մեջ, և սրանք են այդ յոթ ցարգավագներից մեկը, որ հետագայում հավատից ընկել էր, Նիկողայոս, սա էր ուրեմն բանալ է, տարած է այս հավատը, հետո վերցել էր այդ բանը, Մոգը, որ Պետրոսին, Սիմոն Մոգը, Պետրոսին, որ հակառակվեց, և այսպես աղանները տարածվել էին, և տեսնում ենք, որ Բաղամի վարդապետության հետևողներ ունես, որ Բաղակին սովորացրեց Իսրայելի առջև գայթակղություն դնել։ Ինչ էր սովորացրել Բաղամը Բաղակին, ասել թողես Մովաբացիների աղջիկերքի հետ օրնկություն անեն, որպեսզի այն օրնությունը, որ այն բանը, պահպանությունը, որ կա Իսրայելի վրա, վերանա և դու կարողանաս հաղթել։ Եվ այդ խորհուրդը աշխատեց, Իսրայելի ժողովուրդը սկսեց օրնկություն անել, սկսեց գուրքերին զոհանել այդ բանի, Քանանի երկրի գուրքերին, և այդ պաշտպանությունը վերցրեց և Իսրայելը պարտվեց, չէ՞, մինչև որ բանի Թուդայի ցեղից Փենեսը բան արեց, Փենեսը, եթե չեմ սխալվում, խփեց և այդ սպանեց դրանց, և Աստծո այս դատաստանը կանգ առավ և բան չեղավ։
Եվ այս այսինքն այդ նույն կողմնակցության խորհուրդը եւ Նիկողայոս Լյանների այդ խորհուրդը, որ կողմնակցություն էին տարածել եկեղեցում, ինչի արդյունք էր, Աստծո խոսքը լավ չիմանալու արդյունք էր։ Ավանդավորը ո՞նց է հաջողացնում, եթե դիմացին Աստծո խոսքը լավ չգիտի։ Մեկնում է մի ձևի, չէ՞, եկեղեցու վարտապետություն լավ չգիտես, կարդում Աստծո խոսքը, ասում ես, օրինակ ասում է բանը, Հակոբը 12 գինուն, բանը, 2 գինուներ, 2 հարճուներ, բան չէ՞։ Այսպես նա չէ, հիմա ենթադրենք էլ, ես չգիտեմ, բայց տարբեր բաներ կան, որ այսպես ուրեմն տարածում են աղանդավորները եւ մարդիկ ուրեմն չեն կարողանում թացը չորից տարբերել, որտեղ Աստծո խոսքը լավ չգիտեն։ Դրա համար Քրիստոսը խոսում է որպես երկսալի սուր ունեցող մեկը եւ ասում է, որ Աստծո խոսքով դու պիտի բանանես։ Նույնպես ուստի այս աշխարհին, եթե ոչ շուտով կգամ քո մոտ եւ ինձ բերանի սրով կպատերազմեմ նրանց դեմ։ Եվ այս պատերազմն էլ է, պատերազմի ձևն էլ է տալիս Քրիստոսը, որ մեր պատերազմի զենքը պետք է լինի Աստծո խոսքը սրանց դեմ։ Հա, մենք պիտի Աստծո խոսքը լավ իմանանք եւ Աստծո խոսքով հաղթենք սրանց, որտեղ իրանք սատանայի զավակներ են, սատանայի խոսքն են տարածում, սատանայի սերն են ասում։ Մենք պետք է Աստծո խոսքով պատերազմենք։ Նաև ականջունի Թովնսի թե հոգին ինչ է ասում եկեղեցիներին, ով հաղթի նրան պահված մանանայից ուտել եմ տալու եւ ճերմակ մի քար եմ տալու նրան, եւ այդ քարի վրա գրված է լինելու մի նոր անուն, որ ոչ մեկը չգիտի, բացի նրանից, ով ընդունում է այն։ Ուրեմն Աստված էլի մանանայի հետ է համեմատում, ասում է մանանայից եմ տալու, որտեղ մանանան երկնքից իջած կերակուր էր, երկնքից իջած այսպես հաց էր Իսրայելի համար, եւ Քրիստոսը այդ մանանան համեմատում է Աստծո խոսքի հետ, եւ համեմատում է ինքը իր հետ որպես Աստծո խոսք, ասում է ձեր հայրերը մանանան կերան, չէ՞, եւ մեռան, որտեղ դա այո Աստծո խոսքն է, բայց Աստծո խոսքի խորհուրդ է։ Իսկ ինքը մանանացյալ խոսքը Քրիստոս ասում է, ով ինձ ուտի, իմ մարմինն ու իմ անունը խմի, հավիտյան պիտի չմահանա եւ հավիտյան պետք է ապրի։ Դրա համար տեսնում ենք Աստծո խոսքը որպես սուր, Աստծո խոսքը որպես մանանա եւ այլն, Աստծո խոսքի թեման է այս եկեղեցում, Պերգամոնի եկեղեցում։ Աստծո խոսքը շատ վատ գիտեին, լավ չգիտեին, դրա համար են գնում էին մեղքերի մեջ եւ սատանան կարողանում էր հաղթել։ Եվ մի քար եմ տալու նրան, որ այդ քարի վրա գրված է նրա մի նոր անուն, որ ոչ մեկը չգիտի, բացի նրանից, ով ընդունում է այն։ Ինչ անուն է տալու մեզ Քրիստոսը։ Ոչ մեկը չգիտի, բայց Աստված գիտի եւ Աստված գիտի մեր էությունը, ով ենք մենք, չէ՞։ Սա մի նոր անուն է լինելու, որը երկնքում կիմանանք, սրա վրա շատ չկորանանք, ասենք առաջ։ Եվ Թիվատրիայում գտնվող եկեղեցու հրեշտակին գրի, այսպես է ասում Աստծո որդին, որ կրակե բոցի պես աչքեր ունի եւ նրա ոտքերը ազնիվ կղնձի նման են։ Ստեղ ցույց է տալիս Քրիստոսի զայրացած, բարկացած վիճակը, այդ կրակի աչքերը, կղնձի ոտքերը, էլի։ Այս եկեղեցու վրա զայրացած է, հիմա տեսնենք ինչի։ Գիտեմ քո գործերը եւ սերդ ու ծառայությունդ եւ քո հավատը ու համբերությունը, եւ որ քո վերջին գործերը առաջիններից շատ են։ Բայց քո դեմ որոշ բաներ ունեմ, որովհետև դու թույլ ես տալի այդ Հեզաբել կնոջը, որ ինքը իրեն Մարգարեուհի է անվանում, իմ ծառաներին ուսուցանել ու մոլորեսնել, որ կորնկություն անեն ու կուրքերին զոհարած բաներ ուտեն։ Քրիստոսը զայրացել է այս եկեղեցուրը, մի հատ քնիկ էր հայտնվել, Հեզաբելը ասում, Հեզաբելը այն այո, Ահաբի քնիկն էր, որ ամբողջ Իսրայելին հիշում է կորնկություն անել էր տալիս, ինչեւ որ Եղյան այդ Մարգարեուհին վերածրեց բան, բայց այնի Հեզաբելը տենց պատերազմող այսպես բան էր, սատանայի ճուտ էր։ Հիմա մի հատ տենց կնիկը հայտնվել, դրա լինիած ղեկավար, ասում է ուսուցանում ա ձեզ, ասում կարա տենց կնիկը լինի իրանց մեջ, բայց ինքը դառնա ղեկավար, ուսուցանում ա, սովորացնում ա, բա։ Եվ ինչ էին անում էս եկեղեցու անդամները։ Ինքն իրեն Մարգարե անվանում, այս մարդիկ ընդունել էին որպես Մարգարե։ Իմ ծառաներին ուսուցանում ա, մոլորեցնում ա, կորնկություն են անում, կորքերին զոհված բաներ են ուտում։ Տեսեք, ուրեմն քրիստոնեական եկեղեցու մեջ այս կնիկը մտցրելա, ուրեմն թե հոգևոր կորնկություն էս կորքերին զոհված, թե մարմնական կորնկություն, եւ Քրիստոսը շատ զայրացած է, որ այս մարդիկ ղեկավար են դրել մեկին իրանք իրաց, որ սատանայի ճուտ է։ Այսինքն Սուրբ Հոգի չեն լսում, Սուրբ Հոգին ինչ ասում իրաց։ Եվ ես նրան ժամանակ տվեցի, որ նա ապաշխարի կորնկության համար, բայց չապաշխարեց։ Ահա ես նրան անկողին եմ գցելու եւ նրա այդ շնացողներին մեծ նեղության մեջ եւ իրենց կատարած, եթե իրենց կատարածների համար չապաշխարեն։ Եվ նրա զավակներին պիտի մահով սպանեմ եւ բոլոր եկեղեցիները պետք է իմանան, թե ես նա եմ, որ նրանց երիկամներն ու սրտերն եմ քննում եւ ձեզանից յուրաքանչյուրին հատուցալու եմ ձեր գործերի համեմատ։ Սա զայրացած մեկի խոսքերը, չէ՞։
խփելու եմ, հիվանդացնելու եմ, եթե չափաշխարհին սպանելու եմ, եւ բոլորը իմանալու են, տեսեք զայրացած է Հիսուս այս եկեղեցուրը։ Յուրաքանչյուրին հատուցելու եմ ձեր գործերի համեմատ։ Ասում եմ ձեզ, ինչպես նաեւ մյուսներին, որ թիվատրիարում են գտնվում, ովքեր որ չունեն այս վարդապետությունները եւ ովքեր չճանաչեցին Սատանայի խորությունները, ինչպես ասում են, ձեր վրա ուրիշ ծանրություն չպիտի դնեմ, սակայն պահեցեք այն, որ արդեն ունեք, մինչև ես գամ, եւ նա ով հաղթի իմ գործերը պահի մինչև վերջ, նրան իշխանություն եմ տալու ազգերի վրա, եւ նա պիտի հովվի նրանց երկաթե գավազանով, նրանք կշրվեն բրուսների ամանների պես այնպես, ինչպես ես իմ հորից ստացա, եւ ես նրան պիտի տամ առավոտյան աստղը, նա ով ականջ ունի, թող լսի, թե հոգին ինչ է ասում եկեղեցիներին, եւ ասումա ձեզ վրա ավել բան չեմ դնելու, նոր ծառայություններ, նոր բաներ, այն ինչ որ դուք ունեք, դա պահեցեք, չէ, եւ դուք լինելու եք իմ նման, այստեղ բարբության մասին է խոսքը, եւ ասում եմ երկաթե գավազանով այդ բաները փշրող, եւ մենք էլ ենք լինելու բարկությունը, աստծո ճշմարիտ բարկությունը տարածող, ոչ թե պատկերացեք, որ դուք ենք գալու սկսենք մարդկանց կոտորել, այլ բաներ կա, որ մենք պետք է, ուրեմն, անհանդուրժող բարկանանք աստծո այսպես այն մարդկանց դեմ, որոնք աստծո անունը իրանց վրա են կրում, բայց այսպեսի կյանք են ապրում, սատանային են ծառայում, եւ մենք այդ Քրիստոսի նման այդ զորությունն ենք ստանալու, որպեսզի ջարդենք, փշրենք իրանց, այսինքն իրանց բոլոր այս բաները, գործերը պիտի ոչնչացնենք, ինչպես Քրիստոսը ոչնչացնում է իր դեմ լույս եկածներին։ Եվ նա ով հաղթի իմ գործերը պահի մինչև վերջ, նրան իշխանություն եմ տալու ազգերի վրա, ազգերի վրա իշխանություն եմ տալու, եւ նա պիտի հովվի նրանց երկաթե գավազանով, նրանք փշրվելու են բրուտի ամաններին պես, այնպես ինչպես ես իմ հորից ստացա, այսինքն աստծո այդ գործը, Քրիստոսի գործը, Քրիստոսը տալիս է մեզ, իրան հավատարիմ եղող մեր ժողովրդին։ Լավ, արագ կգարթանք։ Չի նոր։ Չի, կզիմանաք։ Եվ գրիր Սարդիկեում գտնվող եկեղեցու հրեշտակին, այսպես է ասում նա, որ ունի Աստծո 7 հոգիները եւ 7 աստղերը։ Գիտեմ քո գործերը, որ անում ես, թե կենթանի ես, բայց մեռած ես։ Որ անում ես, թե կենթանի ես, բայց մեռած ես, արթուն եղիր եւ հաստատիր այն մնացած բաները, որ մեռնելու վրա են, քանի որ քո գործերը Աստծո առաջ կատարյալ չեն։ Ոստի հիշիր, թե ինչպես ընդունեցիր եւ լսեցիր եւ ամուր պահիր եւ ապաշխարիր։ Եթե արթուն չմնաս, գողի պես եմ գալու քո վրա եւ բնավ չես իմանալու, թե որ ժամին եմ գալու քո վրա։ Սակայն Սարդիկեում ամեն մի անգամ մի քանի անուններ կան, որ չեն կեղտոտել իրենց հագուստները եւ ճերմակ հագուստով շրջվել են ինձ հետ, քանի որ արժանի են։ Նա ով հաղթի, ճերմակ է հագնելու եւ նա եւ նրա անունը չեմ ջնջելու կենաց գրքից, այլ նրա անունը դավանելու եմ իմ հոր եւ նրա հրեշտակների առջեւ։ Նա ով ականջ ունի, թող լսի, թե հոգին ինչ է ասում եկեղեցիներին։ Շատ կարճ ասեմ, տեսնում ենք այսպես լավ համարյա կատարյալ եկեղեցուց, քանի կարդում ենք, չէ՞, վատանում վիճակը, եւ Քրիստոսը թե այնտեղ խոստանում էր Թիվատրեի եկեղեցին, խոստանում էր, որ կջարդի, կփշրի եւ այլն, այստեղ ավելի ահավոր մի բան ասում, ասում է կենաց կյանքից իր անունը ջնջելու է։ Շատերը ասում են, գիտեք, չէ, եկեղեցիներ կան, ասում են, փրկվեցին եւ վերջ, այլ խնդիր չկա, մարդը չի կարող իրապրկությունը կորցնի, այստեղ պարզ գրած է, մարդը փրկվել է Քրիստոսը իր խոստման համաձայն, իր անունը գրել է կենաց գրքում, կյանքի գրքում, չէ՞, գրել է։ Նա ով հաղթի, ճերմակ է հագնելու։ Այստեղ ինչի մասն է խոսքը, այստեղ էլի այսպես կեղտոտ կյանքի մասն է խոսքը։ Արթուն չի մնացել, քնել է մարդը հավատի կյանքի մեջ, իր համար արխային ապրում է, առանց Աստծո պատվիրան պահելու, առանց Աստծո մասին մտածելու, մի անգամ փրկվել է, քաշվել է գրավ, էլի այսօրվա մեծ մասի եկեղեցուների նման։ Հա, դու ասում ես, թե կենթանի ես, բայց մեռած ես։ Այս եկեղեցիներն էլ չեմ մտածում, իրանք կենթանի են, Աստծո խոսք են քարոզում, բան, բայց մեռած են, Աստված նայում է, դեմ են մեռալ, մեռածների բան, հոգ, մեռածների հավաքածու, և իրանց քարոզներն էլ իրանց նման մեռած են, դու գիտես, թե կենթանի ես, բայց մեռած ես, արթուն եղիր, և հաստատիր այն մնացած բաները, որ մեռնելու վրա են, քանի որ քո գործերը Աստծո առաջ կատարյալ չեն գտնում, հիշիր ինչպես ընդունեցիր,
Եվ լսիր, եւ ամուր պահիր, եւ ապաշխարիր։ Ոնց են ընդունել մարդիկ, ընդունել են իրանց մեղքերը, չէ՞, ապաշխարել են, դարձել են, հետո հանգստացել են, ապխայնացել են, եթե արդուն չմնաս, խնել են մեղքի մեջ, գալու են գողի պես քո վրա, եւ բնավ չես իմանալու, թե որ ժամին եմ գալու քո վրա։ Մարդիկ էլ կան, որ մտածում են ճիշտ է, բայց մեռնելուց առաջ կապաշխարեմ, չէ՞, հիմա իմ համար իմ կայֆերը անեմ, այսպես ասած, կներեք այս խոսքի համար, իմ ուզածները անեմ, մեռնելուց մի երկու օր առաջ կապաշխարեմ, կփրկվեմ էլի, շատ քելացի բան եմ մտածում, բայց մի բան հաշվի չեն առնում, որ ոչ մեկ չգիտի եփա գալու Քրիստոսի իրա վրա։ Չէ՞, այս տեսի մարդիկ էլ, որ մտածում են, ինձ Աստված ասում է, եթե արդուն չմնաս, գողի պես եմ գալու քո վրա, եւ բնավ չես իմանալու, թե որ ժամին եմ գալու քո վրա։ Մենք վստահ ենք Աստծո խոսքին, ոչ թե մեր մտքերին։ Աստծո խոսքը ասում է, չենք իմանալ, չես իմանալու։ Մենք մտածում ենք, չէ, կարող եմ ես իմանալ, չես իմանալու, Աստված ասում է, արդուն մնա։ Չենք եղտոտել իրենց հագուստները, ասում, ձեր մեջ մարդիկ կա, ճերմակ հագուստով են շրջելու այդպիսի մարդիկ։ Չենք եղտոտել, այսինքն իրանց գործերը մաքուր են եղել, Աստծո խոսքի համեմատ են ապրել, եւ նա ով հաղթի, ճերմակ է հագնելու, եւ նրա անունը չեմ ջնջելու կենաց գրքից։ Տեսեք, ուրեմն մարդիկ են լինելու, որոնց անունները ջնջվելու է կենաց գրքից, ինչ ահավոր բան է, չէ՞։ Եվ այդ մարդիկ, այն մարդիկ են, որոնք արխային մտածում, վсё, մի անգամ ապաշխարել են, ոնց կուզեն կապրեն, իրանց անունը գրված է կենաց գրքում ու վсё, բայց Աստված ասում է, որ այդպես չի, ուշադիր եղեք, ողորական ջունի թող լսի, թե հոգին ինչ է ասում եկեղեցիներին։ Եվ Ֆիլադելֆիան գտնող եկեղեցու հեշտակին գրիր, ասպես է ասում Սուրբը, ճշմարիտը, նաով դավթի բանալին ունի, նաով բացում է, և չկա մեկը, որ փագի, և փագում է, և չկա մեկը, որ բացի, գիտեմ քո գործերը, ահա քո առջև մի դուռ դրեցի, և ոչ մեկը չի կարող այն փակել, քանի որ դու քիչ ուժ ունես, և պահեցիր իմ խոսքը, իմ անունը չուրացար, ահա նրանց, որ սատանայի ժողովից են, որոնք ասում են, թե հրեա են, բայց իրականում հրեա չեն, սուտ են խոսում, ահա սրանց ստիպելու են, որ գան և երկրպագեն քո ոտքերի առաջ, և իմանան, որ ես սիրեցի քեզ, քանի որ պահեցիր իմ համբերության խոսքը, ես էլ քեզ պահելու եմ փորձության ժամանակ, որ գալու է ամբողջ աշխարհի վրա երկրից երեսին բնակվողներին փորձելու համար, ահա ես շուտով գալու եմ, ամուր պահիր ունեցածդ, որ ոչ մեկը չխլի քո պսակը, նա ով հաղթի նրան եմ, նրան իմ Աստծո տաճարին սյուն եմ դարձնելու, ու այլևս դուրս չի գալու այնտեղից, և նրա վրա իմ Աստծո անունն եմ գրելու, իմ Աստծո քաղաքի անունը, նոր Երուսաղեմ, որ իշնում է երկնքից, իմ Աստծուց, իմ նոր անունը, նա ով ականջ ունի, թող լսի, թե հոգին ինչ է ասում եկեղեցիներին։ Այսպես ասում Սուրբը, ճշմարիտը, նա ով Դավիթի բանալիներն ունի, ով բացում է, և չկա մեկը, որ փագի, փակում է, և չկա մեկը, որ բացի, և ասում է, քո առջև բաց դուր եմ դրել, ոչ մեկը չի կարող այն փակել։ Սա երկնքի արքայության դուրն է, Քրիստոսն է դուրը, չէ՞, և այդ դուրը բաց է, և ոչ մեկ չի կարա փակի, ոչ մեկ, Աստված սպասում է մեզ, մենք այս վերջի օրերի եկեղեցին, սպասում է, որպեսզի գնանք, և վերջի օրերի եկեղեցու, գիտեմ, որ դու տկար ես, գիտեմ, որ դու թույլ ես, քիչ ուժ ունես, Աստված գիտի, այն առաջվա եկեղեցու ժողովուրդը առաջի դարերից շատ զորավոր են եղել, շատ պինդ են եղել, շատ հավատի մեջ, բայց Աստված մեզ էլ ողորմություն անում, իմանալով, որ թույլ ենք, իմանալով, որ տկար ենք, բայց ամեն դեպքում այդ դուռը չի փակվում, Աստված դեռևս սպասում է, և այդ բանալիները իրա ձեռքն են, և վերջի օրերին մենք գիտենք, Իսրայելը դարձյա գալու, չէ՞, սա վերջի օրերի նշաններից մեկն անելու, հրեաները դարձյան գալու, քրիստոնյա են դառնալու, և այստեղ գրած է սրա մասին, ասում է, այդ հրեաները, որոնք սատանայի ժողովուրդ են, գալու են քո առջև և քո ոտքերին երկրպագություն անեն, որտեղ իմանալու են, որ ես սիրեցի քեզ, հրեաները ուրեմն դարձյան գալու, սա մի քանի մարգարեություն կա Աստծո խոսքի մեջ, սա այդ մարգարեություններից մեկն է, որ վերջի օրերին հրեաները պետք է դարձի գան, և ասում այդ Երուսաղեմը, երկրային Երուսաղեմը իշնելու է երկնքից, և այսպես հիմա այս
երկրավոր Երուսաղեմ, մարմնավոր Երուսաղեմը հսրեական խորհուրդն է, իսկ երկնքի Երուսաղեմը եկեղեցու խորհուրդն է, որը ուրամեջնելու է երկիր, և հրեաներն ու հեթանոսները մեկ ազգ են դառնալու, մեկ ժողովուրդ, Աստծո ժողովուրդ, քրիստոնյա անվան տակ, և հատուկ անուն է տալու Աստված այդ եկեղեցուն, մի յուրահատուկ անուն, և սա դրվելու Աստծո անունը դրվելու մեր վրա։ Ուրեմն մենք պետք է պահենք այն, ինչ որ ունենք, Աստված գիտի, որ մենք տկար ենք, Աստված գիտի, որ հիմա եկեղեցու զավակները, այս մեր այսօրվա քրիստոնյաները շատ թույլ են, շատ տկար են, քիչ ուժ ունեն, բայց ասում է՝ պահիր իմ անունը չուրանաս, պահիր քո այդ փոքրիկ ուժը և քո հավատարմությունը, և եթե պահես, հրեաներն էլ դարձեն գալու, և այսպես հեթանոսների հետ մեկտեղ միանալու են, և ասում է՝ նաև հաղթի նրան իմ Աստծո տաճարին սյուն են դարձնելու, այսինքն սյուն ի՞նչ է, սյուն էնա, որ պահում է, չէ՞ կառույցը, ովոր հաղթի, ահա մենք մեզ այնց է կախված, ամեն մեկս կարող ենք եկեղեցին պահպանող այսպես սյուն լինենք, մենք գիտենք, չէ՞, 7-12 սյուներ կան, որոնք առաքյալներն են, 12 վարդապետական սյուներ կան, որոնց տոնը եկեղեցին նշում է, 12 վարդապետներ, տիեզերական վարդապետներ են, սրանք սյուններ են համարվում, մեր եկեղեցությունը Գրիգոր Լուսավորիչն է համարվում, մենք ամեն մեկս կարող ենք սյուն լինել, և այդ սյունը պահում է կառույցը, և եկեղեցին, Քրիստոսի եկեղեցին հիմնվում է այսպիսի մարդկանց վրա, դու կարող ես այդ սյունը լինել, այս վերջի օրերի մեջ, այս դժվար ժամանակների մեջ, դու կարող ես այդ սյունը լինել, որտև եկեղեցին փլվում է, քանդվում է այսօր, բայց դու կարող ես այդ սյունը լինել, և եկեղեցին կպահպանվի, և ոչ միայն ես կպահպանվի եկեղեցին, այլև հրեաները դարձի կգան, իսկ եթե հրեաները դարձի գան, ժողովուրդ, Պողոս առաքյալն ասում է, ամբողջ աշխարհին փրկություն է լինելու, ես չգիտեմ դա ոնց է լինելու, բայց մի բան պատկերացնում եմ ոնց է լինելու, իհարկե շատ բան տարբեր բաներ է լինելու, բայց մի բան հաստատ այսպես է լինելու, այսօր ամբողջ փողը ամբողջ մեդիան, ամբողջ բանկային համակարգը, ամբողջ ֆիլմերի արտադրությունը, ամբողջ այս պրոպագանդան 99% հրեաների ձեռնա, և 99% աշխատում է քրիստոնեության դեմ, բացեք նայեք հաղորդումները, բացեք նայեք ֆիլմերը, բացեք նայեք այս ամբողջը քրիստոնեության դեմը, Քրիստոսի դեմը, որտեղ իրանք ատում են Քրիստոսին, չեն սիրում, պատկերացրեք այս ամբողջ գումարը, ամբողջ այս մեդիա աշխարհը, ամբողջ Հոլիվուդը, մնացած կինոարտադրողները, ամբողջ արվեստը, ամբողջ բանը, որ հրեաների ձեռնա, հրեաները դարձի գան, պատկերացրեք ինչ թափով սկսելու է քրիստոնեությունը քարոզի, ամբողջ աշխարհին իրոք փրկություն է լինելու, մենք հրեաների դեմ խոսում ենք, փոխանակ մենք հավատարիմ ունենք, որպեսզի իրանք դարձի գան, այսօր իրանց ձեռն է, ուզենք թե չուզենք, աշխարհը այսօր իրանց ձեռն է, և իրանք ամբողջ ուժով աշխատում են, այս օրենքները դեմոկրատական այսպես կոչված բան, այս բոլորը իրանք են ստիպում, որ ու քրիստոնեական երկրներում են ստիպում, ոչ մեկ չի գնում բուդդիստական երկրում կրոնի ազատություն քարոզի, Սաուդյան Արաբիան բան, հենց քրիստոնեական երկրում, որտեղ քրիստոնեական դեմ են աշխատում, ոչ թե մենք պետք իրանց ատենք սրանից ելնելով, այլ պետք է այնքան ուժեղ քրիստոնյաներ լինենք, որ իրանք դարձի գան, և այս ամբողջը, այն ամբողջ զորությունը, հարստությունը, որ կուտակել են, սկսի աշխատել Քրիստոսի համար, Քրիստոսի եկեղեցու համար, ավետարանը տարածելու համար, և եթե իրանք դարձի գան, իրանք շատ ավելի լավ ավետարանիշներ կլինեն, քանս թե մենք ենք, իրանք Պողոս առաքյալների նման են ավետարանիշներ կլինեն, դեռ շատ պինդ են, շատ հավատարիմ են, և կարողանում են շատ խելացի և իմաստուն ձևով գործել, վերջը, էսի մի բաներից մեկը, բայց Աստված շատ բաներ ունի իհարկե, և վերջինը կարդանք, և Լավոդիկեայում գտնվող եկեղեցու հրեշտակին գրիր, այսպես է ասում, ամենը հավատարիմ ու ճշմարիտ վկանք, Աստծո ստեղծագործության սկիզբը, գիտեմ քո գործերը, որ ոչ սառն ես, ոչ էլ տաք, երանի թե կամ սառը լինեիր, կամ տաք, բայց քանի որ դու գամջ ես, ոչ տաք ես, ոչ էլ սառը, ես քեզ դուրս պիտի փսխեմ իմ բերանից, քանի որ ասում ես, թե հարուստ եմ, ունեցվածքով բարգավաճ, և ոչ մի բանի կարիք չունեմ, և չգիտես, թե դու խեղճ, մի թշվառական ես, և աղքատ, կույր ու մերկ, քեզ խորհուրդ եմ տալիս, ինձանից կրակի մեջ փորձված ոսկի ծախուար, որպեսի հարստանաս, և ճերմակ հանդերցանք, որ հագնես, որ չերևա քո մերկության ամոթը, և դեղ դիր քո աչքերին, որ տեսնես, ես ում, որ սիրում եմ, անդիմանում եմ, ու խրատում եմ, ուստի նախանձախնդիր եղիր և աբաշխարիր,
հայես կանգնել եմ դրան մոտ ու թակում եմ, եթե մեկը իմ ձայնը լսի եւ դուրը բացի, կմտնեմ նրա մոտ եւ կընտրեմ նրա հետ, նայել ինձ հետ, նրան ով հաղթի, կշնորեմ նստելու իմ աթոռին ինձ հետ, ինչպես որ ես հաղթանակեցի եւ իմ հոր հետ նրա աթոռին նստեցի, նա ով ականջ ունի, թող լսի, թե ոքին ինչ ասում եկեղեցիներին։ Վերջի եկեղեցին, որ Լավոդիկեի եկեղեցիներ, նաև շատերը գտնում են, որ սա վերջի ժամանակների եկեղեցինա, ասպես ասում, ամենը հավատարիմ ու ճշմարիտ վկան։ Շատ կարևոր է, որ մինչև աշխարհի վերջը Քրիստոսը լինելու է հավատարիմ։ Մենք անհավատարիմ ենք, մենք թողում ենք իրան, բայց Աստված մեզ երբեք չի թողում, մինչև աշխարհի վերջը հավատարիմ է, և մեզ որպես հավատարիմ վկա, որպես հավատարիմ Աստված, որպես ճշմարիտ վկա, հավատարիմ եւ ճշմարիտ վկա, ասպես ասում։ Դու հիմա ոչ սառնես, ոչ տաք։ Երանի թե կամ սառն լինեիր, կամ տաք։ Այսինքն, եթե դու կեղծ, ես կարճ ձեզ ասեմ, եթե կեղծավոր քրիստոնյա ես, ավելի լավ աթեիստ ես, քան թե կեղծավոր քրիստոնյա։ Սա է այս վիճակը, համ քրիստոնյային, համ աթեիստական կյանք են ապրում, համ քրիստոնյային, համ եթանոս են, որտեղ պետքա քրիստոնյային, որտեղ պետքա, ուրեմն քրիստոնյա չեն, ավել լավա անհավատ ունես, սառը, այսինքն, կամ էլ տակ, այսինքն ճշմարիտ քրիստոնյա, ես եկեք ես երկրորդի վրա ծանրանանք, ավել լավա ճշմարիտ քրիստոնյաներ լինենք, չէ, որտեղ ասում եմ, եթե համ տակ ունես, համ սառը, գաղջ ունես, գալու եմ, վերանցից դուրս եմ փսխելու, ինչ եմ փսխում իրանց բերանից, բոլորը ինչ-որ մի ժամանակ հետ եք տվել, չէ, եղել է տես դեպք, որ հետ տաք, ինչ ա դուրս գալիս, այս ա, այսպես կոչված քրիստոնյաները, որոնք քրիստոնյա չեն, վերջի ժամանակվա այսպես կոչված քրիստոնյաները, ուրեմն Աստված ասում է փսխելու եմ քեզ, եւ այսպես զզվելի որպես մի բան, էլի, եւ այս վերջի ժամանակվա քրիստոնյաները ասում են, ես հարուստ եմ, այն խեղճ քրիստոնյաները ասում են, աղքատ եմ, ասում են, դու հարուստ ես, չէ, այսօրվա քրիստոնյաները ասում են, ես հարուստ եմ, այո, լիքը աստվածաշնչեր ունենք, որ առաջ մարդիկ մեծ գումարներ էին ծախսում, որ միատ աստվածաշունչ վերցնեն, գտնեն, կամ չկար արտագրում էին, եւ այլն, այսօր մենք մի քանի թարգմանություններ ունենք, իմաստային թարգմանություն, բնագրի թարգմանություն, անգլերեն, ռուսերեն, եբրայերեն, հունարեն, ես իմ շատ հարուստ եմ, այսօր ունենք քարոզիչներ, այսօր ունենք քարոզներ, ունենք ինտերնետ, որ բացում ենք, այս քարոզիչին չեմ ավանում, այն մյուսին եմ լսում, այսօր ունենք լիքը եկեղեցիներ, ամեն տեղ աստոխոսն է քարոզում և այլն, շատ հարուստ եմ, բարգավաճ են, ճիշտ աստեղ մենք քիչ աղքատիկ վիճակում ենք, բայց ես եղել եմ աշխարհի տարբեր եկեղեցիներում, ես վստահեցնում եմ, շատ հարուստ են, ամեն տեսակի տեխնիկա ունեն, ընտիր տաքացվող սրահներ ունեն, նստարաններ ունեն, էլ այսօրվա եկեղեցիները հարուստ են, առաջվա եկեղեցիներ չեն, որ գնում գերեզմանոցներում, փոսերում, բանում հավաքվում էին, որ այսօրվա եկեղեցիները շատ ճոխ, ընտիր, հարուստ են, ունեցվածքով բարգավաճել են, ոչ մի բանի կարիք չունեն, և չգիտես, թե դու խեղճ մի թշվառական ես, Աստված ուրիշ զովանան, Աստված մեր այդ հոգևոր վիճակին անայն, հոգևոր գործին անայն, աղքատ ես, կույր և մերկ, ահավոր բանա չէ, Աստծո խոսքը, Աստծո գնահատականը, իշտան մենք շատ հաճախ այսպես սիրամարգի նման ինքներս մեզ բան ենք զգում բան, բայց Աստված նայում է, տեսնում ես կույր եմ, ես մերկ եմ, չէ, սիրամարգը սենց պոչը տնգում է, ամեն ինչ ունի, չէ, սենց Աստված, Աստված նայում է, որ ես մերկ եմ, Աստված նայում է, ես կույր եմ, խեղճ եմ, էլ ինչ ա գրած, թշվառական, աղքատ, խեղճ, կույր և մերկ, ասում են ես Լավոդիկայում աշխերի դեղ են արտադրեց, ախր շատ հարստացել են, այդ եկեղեցու ժողովուրդն էլ դրանով զբաղվել է, հայտնի ա եղել էլի Ասիայում, հռոմեական կայսրությունում դեղ են ծախել, հենց հատուկ աշխերի վրա դեղ են դրել բան ու բուժվել են, դրանով շատ մեծ այսպես փողեր են աշխատել, դրա համար այդ ինչ որ իրանք անում էին, նույն այդ բանը օգտագործելով Աստված իրանց նույն ձևի խորհուրդ ա տալի, իրանց ավելի հասկանալի ձևով խորհուրդ ա տալի, ես քեզ խորհուրդ եմ տալի, ինձնից կրակի մեջ փորձված ոսկի առ, որպեսզի հարստանաս, հիշենք են չարչարանքների նեղությունների մեջ եղող եկեղեցին 10 օրվա մեջ չարչարվող, որոնք դառնում էին ընտիր ոսկի, ահա այսպեսի խորհուրդ ա տալիս Քրիստոսը, որ մենք
ես մեր թվացյալ հարստությունը ճոխություն թողենք եւ հասկանանք, որ մենք մեր կենք, տկար ենք, քույր ենք եւ աղքատ ենք եւ Քրիստոսի իսկ ճշմարիտ հարստությունը վերցնենք։ Կրակի մեջ փորձված ոսկի վերցնենք, որպեսզի հարստանանք, որտեղ այդ ոսկիները, որ մենք ունենք այսօր, սան կեղծ ոսկիներ են, անարժեք մի բաներ են։ Ճերմակ հանդերձանք, որ հագնես, որ չերևա քո մերկության ամոթը եւ դեմն իր աչքերիդ, որպեսզի տեսնես։ Ուրեմն այդ նույն բաներով Քրիստոսը խոսում է իրանց հետ, ինչով ողիրակ զբաղվում են։ Ես ում որ սիրում եմ, հանդիմանում եմ։ Հիմա մենք կարող ենք կարթային եւ եթե այս խոսքերը չներ, ասենք Աստված էս ինչ դաժան բաներ ասում, ինչ քույրը ասում, թշվառական ասում, հա՞, զզվանք ասում, որ բերանից շպրտելու ական, չէ՞, բայց Աստված ասում է, ես սիրում եմ քեզ։ Ես հանդիմանում եմ նրան, ում սիրում եմ։ Խրատում եմ, ուստի նախանձախնդիր եղի եւ ապաշխարի։ Այսինքն Աստված ոչ թե դուս եկել մեր դեմ, Աստված մեր կողմից է, դրա համար էս բաները ասում է, որպեսզի մենք սթափվենք եւ ուրեմն ապաշխարենք։ Ահա ես կանգնել եմ դռան մոտ ու թակում եմ, եթե մեկը իմ ձայնը լսի եւ բացի դուռը, կմտնեմ ներս նրա մոտ։ Ուրեմն Աստված դուռ ունի, որ բաց է եւ ոչ մեկ չի կարա փակի, եւ թագա, որ ոչ մեկ չի կարա բացի, բայց մեր սրտի դուռը մենք պետք է բացենք։ Աստված թակում է, չի բացում, կարա չէ բացի, Աստված չի բացում, սպասում է, որ ես բացեմ, եւ կանգնած թակում է։ Եթե բացես, կմտնեմ նրա մոտ, կընթրեմ նրա հետ, նայել ինձ հետ։ Ընթրիքը, այդ ընտանեկան, այդ միջավայրը, որտեղ Քրիստոսը ներկա կլինի, խաղաղությունը, սերը եւ ամեն բան, ինչ որ Քրիստոսը կարա բերի։ Նրան, ով հաղթի, կշնորեմ նստելու իմ աթոռին։ Տեսեք, սա ինձ մեծ բան կարա լինի։ Նստում ենք Աստծո աթոռին։ Աստծո տեղը գնում նստում ենք իր աթոռին։ Պատկերացնում եք։ Մենք մի հատ փոքր աթոռ ենք ունենում, սրտին բռնում ենք, որ հանկարծ չկա մեկը, կամ ես անգամ որ ես բռնում եմ, հանկարծ վարձանը չկա կայնիստը, որ ես ունեմ խարոզիչը, չէ՞։ Մեկը որ նստում է նախագահ, ամեն ինչ անում է մարդ հասպանում բան, որ հանկարծ իր աթոռը չկորցնի բան։ Աստծո աթոռը, Աստված ասում է, եկեք նստեք իմ աթոռին։ Չէ՞, Աստված սպասում է մեզ, պտում մնում է, որ մենք հավատարիմ լինենք։ Նաև հաղթի, կշնորեմ նրա, նրան նստել իմ աթոռին, ինձ հետ, ինչպես որ ես հաղթանակեցի եւ հորս հետ նրա աթոռին նստեցի։ Նաև ականջունի, թող լսի հոգին ինչ ասում եկեղեցիներին։ Թող Տերը մեզ բոլորիս ողորմի, սիրելի քույրեր, եղբայրներ, որպեսզի այս բոլոր զուշացումները եւ որդորները եւ բոլոր խոստումները, ինչպես ասում են, ականջող անենք, չմոռանանք եւ ասենք, որ Աստված ամեն բան գիտի, մեր անցյալը գիտի, մեր ներկյան գիտի, մեր ապագան գիտի եւ ամեն ինչ գիտի, մի խոսքով, մեր ներսը գիտի, մեր դուրսը գիտի եւ Աստված ուզում է մեզ այսպիսի մեծ, ուրեմն, օրհնություններ շնորհել։ Մնում է, որ մենք անենք այն, ինչ անենք, այն ինչ որ Աստված ասում է, զգուշանանք այն բաներից, ինչ որ Աստված զգուշացնում է եւ քայլենք այն ճանապարհով, ինչ որ ինքը ասում է։ Աստված մեզ հետ է, Աստված մեր կողմն է, Աստված մեր դեմ չի, բայց մենք մեր, ուրեմն, կյանքով պետք է համապատասխանենք այդ բարձր կոչմանը, քրիստոնյա անվանը, երկնային Երուսաղեմի քաղաքացի անվանը, որ Աստված տալիս է մեզ։ Թող Տերը ողորմի, օրհնի, գնանք լուրջ մտածենք եւ հասկանանք, որ Աստված ամեն բան գիտի եւ Աստված սպասում է, որպեսզի մենք դարձի գանք, որպեսզի մենք վերականգնենք մեր ճերմությունը, հավատի զորությունը, որպեսզի մենք վերականգնենք այն տեղից, որտեղից որ ընկանք եւ Աստված միայն ուրախ է։ Աստված ուզում է, որպեսզի մենք այս բաները անենք։ Եթե մեջ այսպիսի մարդիկ կան, որոնք ընկել են հավատի կյանքից, որոնք թողել են առաջվա սերը, որոնք կեղտոտ կյանք են ապրում, կեղտոտել են իրենց հանդերձները, որոնք շրկաղափարներով մոռացել են Աստծո խոսքը, շրկաղափարներով տարվել են եւ Աստծո ճշմարիտ խոսքով չեն ապրում, մենք կարող ենք այսօր խնդրել, որպեսզի Սուրբ Հոգին ցույց տա, Սուրբ Հոգին ասի մեզ, մենք լսենք եւ կատարենք եւ այս բաները վերականգնենք։ Մենք վերջին ժամանակների եկեղեցին ենք եւ վերջին ժամանակների մեջ Աստված գիտի, որ մենք տկար ենք, Աստված գիտի, որ մենք թույլ ենք, բայց Աստված նաեւ մեզ մեծ օրհնություններ, մեծ զորություններ ա տալու։ Եթե մենք հավատարիմ լինենք, եթե մենք ինձ բռնենք քրիստոնեական այս հավատը եւ մենք ապրենք այս հավատի կյանքը, մեր շրջապատը դարձի ա գալու, մեր միջոցով մեր կողքի ազգերն են դարձի գալու, սա հաստատ այսպես ա լինելու, եւ մեր միջոցով դարձի են գալու նաեւ այն կարևոր, այսպես ասած, չակերտավոր կարևոր ազգերը, որոնցից ամենակարևորը հրեազն ա դարձի ա գալու, եւ օրինակ մեր սատանային գործած բոլոր այս բաները, ինչպես մի հատ քար են գցում եւ այդ սարդոստյանը ասես ծակվում ա, չէ՞, փչանում ա, սարդը ասես գործում ա բան, որ ճանջերին բանին բռնի ու դիջի,
այս սատանան ասենց բանը սարգոստանա, բայց շատ թույլը, եթե մենք էտ զորանանք, ինչու ես միատ խպում ես, պոգվում է, քարը շպրտում ես պոգվում է, այդպես մնը մը կպոգվի և ամբողջ աշխարը կգա Քրիստոսի ոտքերի առաջ, այսպիսի հավակով ապրենք, խեղջնենք, տեսնենք արդյոք ինչ ճանապարհի մեջ ենք, արդյոք շեղվել ենք ճանապարհից, թե ճանապարհի մեջ ենք, ինչ ձևով ենք քայլում, եւ այսպես ուրեմն Աստծո ասածները կատարենք ու փառավորվի Սուրբ Անունով, թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին, ամեն։